Ինչպես է գնահատվում դատարանի որոշումը Քոչարյանի գործի վարույթը հասցնելու իշխանությունների դեմ։ Այդ որոշումը վիճարկելու վերաբերյալ լսել եմ հայտարարություն դուժող կողմի ներկայացուցիչի անունից։ Հետևաբար դրա վերաբերյալ գնահատական տալ չեմ կարող եւ ինքս նաեւ ծանոթ չեմ գանգատին, որպեսզի կարողանամ գնահատել դրա հիմնավորվածությունը եւ անհրաժեշտությունը։ Հետևաբար գնահատական տալ դրան չեմ կարող։ Դատարանների շրջափակման մասով Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը իրավունք ունի, իրավաբանական, հա, տեսակից է դնային հորդորելու ժողովրդին փակել դատարանները։ Դրա իրավունք այստեղ պետք է տարանջատենք իրավական եւ քաղաքական գործընթացները։ Սա քաղաքական գործընթաց էր եւ ես ներեգություն, ես ավարտեմ իմ պատասխանը եւ ես չեմ շտապի դերևս գնահատականներ տալ։ Ինչպես է գնահատում վարչապետի ձեռնարկածը։ Ինչպես։ Երեկվա իրադարձություններին որևէ գնահատական։ Որ իրադարձություններին։ Ես արդեն ասացի, տարբերակել պետք է քաղաքական գործընթացները իրավական գործընթացներից եւ չեմ շտապի դեռևս գնահատականներ տալ։ Դրա համար ասում եմ, չեմ շտապում, այո, խնդրեմ։ Երբ է գնահատական տալ։ Ժամանակը գա, կտամ դրա վրա։ Վարչապետի ձեռնարկած գործողությունները դատա իրավական ոլորտը առողջացնելու մասին, մասնավորապես Վեթինգի ինստիտուտը ներդնելու մասով։ Եվ դրան շարունակող պետք է ներդրվի Վեթինգի ինստիտուտի, ինչ միջազգային փորձ կա, ով է իրականացնելու Վեթինգ, որ դատավորների նկատմամբ եւ այլն։ Հասկանալի է։ Այն որ դատական համակարգում եւ դատական իշխանությունում կուտակվել են բազմաթիվ խնդիրներ, դա ոչ մեկի մոտ կասկած չի առուցում, եւ որ դրանք անհրաժեշտ է շուտափույթ, դրանց անհրաժեշտ է շուտափույթ լուծում տալ եւս որևէ մեկի մոտ տարակուսանք չի առուցում։ Վեթինգը առաջին անգամ չի որ կիրառվում է աշխարհում կամ կիրառվելու է աշխարհում, այս պահին Ալբանիայում այն կիրառվում է եւ Ալբանիայում կիրառվում է Եվրոպական միության, Եվրոպայի խորհրդի համբերեք ավարտեմ խոսքս։ Եվրոպական կառույցների հորդորով եւ այդ իրավունքը գնահատականի արժանացել Վենետիկի հանձնաժողովի կողմից եւ դրական գնահատականի արժանացել։ Բնականաբար աշխարհում կուտակված փորձ կա վեթինգի եւ երեք չափանիշ կա։ Այս պայ դրությամբ ես բովանդակության մասին միայն խոսեմ եւ ձևին չեմ անդրադառնամ, որովհետեւ դրանք մշակվելու են։ Որ դատավորների նկատմամբ է իրականացվելու վեթինգը։ Առանց խտրականության է իրականացվելու, որովե դատավոր չի թիրախավորվել։ Եվ այստեղ խտրականության արգելքի սկզբունքը պահպանվելու է բոլոր դատավորների նկատմամբ։ Այն չի թիրախավորելու որևէ դատավորի եւ չի հետապնդելու կոնկրետ գործով որևէ դատավորի։ Արդյոք արկա իրավակարգավորումները խոսքը հայտարարել ներկայացնելու եւ կարգապահական վարույթներ հարուցելու մեխանիզմերի մասին բավարար չէին, հա, դատավորների թափանցիկությունը, հա, ապահովելու համար գործելավոճի ինչներ նման անհրաժեշտության, հրատապ անհրաժեշտության։ Կարծում եմ, այո, հրատապ անհրաժեշտության կարիք կա, կարծում եմ այս բոլոր ինստիտուտները իրար հետ առնչություն ունենալու են։ Երեգություն ավարտեմ, ես բոլոր ինստիտուտները իրար հետ առնչություն ունեն եւ դրանք կապվում են վեթինգի հետ։ Եվ մտավախություն կա, որ վեթինգի ինստիտուտի ներդրման դեպքում ցանկացած նոր իշխանություն գալու է եւ նախորդ իշխանության նշանակած դատավորներին վեթինգի ենթարկել, որքանով է դա իրավաչափ։ Սա նախորդ իշխանության նշանակած դատավորների դեմ ուղված չի։ Եվ այս մտավախությունը, որը դուք ունեք, մենք ամեն ինչ կանենք, որպեսզի փառատվի այն օրենսդրական դաշտով, որը պատրաստվում է։ Եվրոպական խորհուրդը մտահոգություն է հայտնել վարչապետի գոչի հետ կապված հայտարարությունը տարածել այդ առնչությամբ։ Կասեք, սա ինչքանով է վնասում Հայաստանի հեղինակությանը։ Ես արդեն ասացի, որ չեմ շտապի սրա վերաբերյալ գնահատականներ տալ։ Միջազգային վարչապետի այն հիմնական կետերի որոշակի դատական համակարգը բարելավում։ Երրորդ կետով նա ասում է, որ այն դատավորները, ովքեր իրենց մեջ կգտնեն, որ օբյեկտիվ ու անաչար չեն, նրանք պետք է հեռացվեն հրաժարական տակ։ Այսինքն ինչ մեխանիզմ, ով է դատավոր առաջնորդվելու, ինքը արդյոք անաչար է, օբյեկտիվ չէ, որ ներերեցի փոխիչան։ Եվ այսինքն սա չի լինի հանցագործություն հենց դատավորի մասին, որ ինքը հայտարարի, ես օբյեկտիվ չեմ հեռանում։ Դուք խառնեցիք տարբեր բաներ իրար հետ։ Ով որ կգտնի, որ ինքը անաչար չի եւ չի կարող արդադացում իրականացնել, ինքը կարող է հրաժարական տալ, եւ պետք է հեռացվի։
ոչ թե պետք է հեռացվել, պետք է հեռանա։ Սա սեփական կամքով այդպեսի որոշում կայացնելու մասն է։ Եվ Երևանի չկան ազդակներ, որ որևէ մեկը պատրաստվում է հեռանալ։ Սա քաղաքական ուղերձ էր եւ քաղաքական կոչ էր այն դատավորներին, ովքեր որ կգտնեն, կգնահատեն, որ իրենք մարդու իրավունքների նկատմամբ ունեցել են այլ վերաբերմունք, քան Հայաստանի սահմանադրությամբ համագրված եւ բխում է մարդու բնակարանը։ Ձեր տպավորությամբ կլինեն հերացողներ, պարոն Զեյնալյան, Երևանի ծառուն։ Չի բացառվում, որ կլինեն այդպիսի դատավորներ։ Մենաների մասին խոսեք։ Մի հետ գործերով, այ եթե դատավորները, մի հետ ընդեմ Հայաստանի մեջ ներկայացնում, այ դատավորները պետք է հեռանան։ Դուք 1 տարի առաջ ճիշտ հակառակեցակետն էիք հայտնել, որ մեդի վճիռների հիման վրա դատավորը չպետք է պատասխանատվության ենթարկվի, հակասությունը ինչպես բավարարի նշում էիք, որ եթե պատասխանությամբ է հայտնվի, ապա բոլոր այդյանների սպասի նաև նախարար արտադրության այս դեպքում այս բոլոր հանգամանքները գնահատման ենթակա են իրավասու Մարնի կողմից եւ Հայաստանի Հանրապետությունում կա օրենք, որը պետք է պահպանեն պետական պաշտոնատար անձինք եւ կատարեն իրենց լիազորությունները, պարտավոր են կատարել իրենց լիազորությունները։ Այս պայդրությամբ կա օրենք, որի կատարման համար պատասխանատու է արտադրության նախարարը։ Այն օրենքը արդեն ընդունվել է եւ օրենքի նախագծի քննարկման ժամանակ հնչեցված տեսակետներով այն պաշտոնատար անձը, ով պետք է կատարի այդ օրենքը, կաշկանդված չպետք է լինի։ Ժողովրդավարական հասարակարգում ընդունված իրավական ակտերը ենթակա են կատարման բոլորի կողմից, որովհետև դա բոլորի կամքն է արտահայտում։ Այսինքն ձեր կարծիքով այն անդրադառնալ մեխանիզմներին կանդրադառնալ եւ սեղմ ժամկետներում որքանով է հնարավոր այդ մեխանիզմը։ Ինչին անդրադառնամ։ Որքան է հնարավոր, որքան կարճ ժամանակահատվածում հնարավոր կլինի մեխանիզմները, հա, կյանքի կոչ։ Պարոն Զենեթը ասացնեմ, էլի նաեւ նշվում էր ի սկզբանե, որ անցումային արտադրության մեխանիզմները անձերի դեմ չեն լինելու, ուղղված է լինելու գույքի դեմ, ապա ծերբերված գույքի բռնականացման։ Այս դեպքում վեթինգը, որը դատավորների դեմ է եւ ըստ էության պետք է հայտարարեն գույքը, նաեւ նախկին իշխանության հետ կապվածություն, կոռուպցիոն սկանդալներ, ինչը նաեւ հնարավոր է ենթադրի քրեական հետապնդում։ Այս դեպքում արդեն չի ստացվում, որ մեխանիզմները անձերի եւ անհատների դեմ են լինել։ Դուք խառնում եք երեք ինստիտուտ իրար հետ։ Վեթինգը, անցումային արդարադատությունը, բոլորովին դուք այո խառնում եք իրար հետ, սրանք իրար հետ պետք է տարանջատեն։ Վեթինգը անցումային արդարադատության հետ առնչություն չունի։ Որևէ առնչություն չունի։ Դրանք տարբեր բաներ են։ Լրիվ տարբեր բաներ են։ Բացարձակ անցումային նաև խառնում եք անցումային արդարադատությանը չի կարելի սրանք խառնել։ Դրանք բացարձակ տարբեր բաներ են եւ անցումային արդարադատությունը պետք է կոչված լինի հաշտեցմանը։ Սա հետապնդման վրեժի լուծման գործիք չի։ Չի կարելի ընկալել որպես վրեժի գործիք անցումային արդարադատությունը։ Սա քաղաքական նշանակություն ունեցավ հիմա։ Վարչապետը նշում է, որ հարցը արդեն օրակարգում էր խորհրդարանի, բայց տեմպերը դանդաղ է։ Անցումային արդարադատության վերաբերյալ քննարկումներ լինել են ամսի 24-ին ազգային ժողովում։ Դա թողնված է ազգային ժողովին։ Եվ միշտ հրատապ է եղել, հիմա ավելի հրատապ է անցումային արտադրություն իրականացնելը եւ որովհետեւ ժամանակը շատ կարճ է, մենք պետք է ստեղծենք անկախ, անկողմնակալ, անաչառ, ինչպես ասված, ոչ խամաճիկ դատարաններ, որպիսի գործի ազատ մրցակցությունը եւ հասարակությունը կարողանա, ինչպես մենք ենք ասում, դուք չեք թողնում, ես խոսեմ, համբերեք, ավարտեմ խոսքս, դուք միայն հարցեր եք հնչեցնում, խնդրում եմ լսեք մինչեւ վերջ, որպեսզի մարդիկ կարողանան հարստանալ եւ հարստացնել պետությունը։ Խնդրեմ, հաջողություն։ Պարոն Զեյնալյան, խոսում եք նաեւ սոցիալական երաշխիքների մասին, դատավորների համար, որպեսզի հնարավորինի ապահովեն նրանց անկախությունը։ Ինչ քայլեր է ձեռնարկվում, որպեսզի չլինեն խամաճիկ դատարանները։ Դատարանների խամաճիկ լինելու վերաբերյալ մշտապես հնչել են քաղաքական գնահատականներ, եղել են միջազգային զեկույցներ, որոնց անթերցելուց կարելի է նմանատիպ գնահատական տալ դատարանների վերաբերյալ։ Ներողություն, հարցը խնդրեմ։ Ինչ սոցիալական երաշխիքներ են պատրաստում դատավորների դատական համակարգի անձանց աշխատողների համար, որպեսզի նրանք այն ամենայնիվ անկախություն ապահովել հնարավոր լինի, որտեղ շարքում նաև հարցը, որ նրանց աշխատավարձերը բարձր չեն։ Այո, սոցիալական երաշխիքները դատարանի անկախության կարևորագույն երաշխիքներից են եւ արժանապատիվ իրենց կարգավիճակից բխող աշխատավարձը եւ աշխատավարձի հետ լծորդված նրանց
կենսաթոշակը, չափազանց կարևոր գործիք է։ Գիտեք, Հայաստանը Եվրոպայի միությունում, Եվրոպայի խորհրդում ներողություն զբաղեցնում է վերջին տեղը, եւ պետք է այս չափանիշը բարելավի, որպեսզի հրապուրիչ լինի դատավորի պաշտոնը ստանձնելը, դատավորի գործառույթը իրականացնելը։